Ara atoş kağıtlık. Umen mod golda, imeten iman genere. Var yorsuz. Golda atak toşken. Atoş ka. Uğur fren. Uğur fren, spasi. Tam. Yesem asist tuğuma. Akbel, in zeyte çıkapek şart laf kalın. U. İş numa atak. Ha, sen iş numa. Oh my god! Ana! Uduma hinkav yutsun hink Boris'e şavurum ek İran. Şşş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 ş
Daha iyi var ya. Doğuştu mod. Hala. Orange Max artık. Davo genus davo çok güzel sonunda. Ha? İlanım ya. Asem ya. La, uremen es teverinna. Ուստացնյա տարածքում 12.4 իսմեկ։ Ու մեր մոտ նորից գոլդ ֆոնդը 60,000 տղեկ ջան որտե՞ղ է։ Տեմ ֆոնդը։ Ա տղեկ են այն երկու շենքերի մեջտեղ է։ Որտե՞ղ է։ Որտե՞ղ։ Երկու շենքերի մեջտեղ են դոչի կողը։ Լավ, ես արդեն։ Հա, լավ։ Վափում են դրան armenian-ի համար։ Ախպեր չէ armenian-ի համար։ Բայց ու բուգեն քեզ են ամրու։ Բայ լավ, եկալ է Վիլյամ 9-ը, շնորհակալ եմ իրա ու սպասում ենք հաջորդ գոլը։ Ու էլի մեր մոտ գոլ։ Ու ես ընդացա մինուս։ Բերով կարա ես դզի, չխփես էլ դզի։ Ավես։ Որը հատ եք։ Այդ ամ բանան։ Ու ինչ են թողում ես այդքան։ Ավես Սուրա ջան, շատ-շատ շնորհակալություն։ Տենակով ուտում։ Ուտումը բեսպաշարնին մեր ընկերը, շնորհավորում ենք իրան։ Ու նայում ենք հաջորդ գոլդը։ Ու նորից գոլդ, ֆոնդը 85,000-ը, տղեք որտե՞ղ է։ Չգիտեմ։ Որտեղ է տղե։ Ու տղե ջան, ու եկալմա հով 20,000-ը շնորհում ենք իրան ու սպասում ենք հաջորդ գոլդին։ Ու էլի մեր մոտ գոլդը, ֆոնդը արդեն կարելի ասել 100,000-ը, տղե ջան որտեղ է։ Ոշկեն։ Խպեր մի խանգարեք։ Հենա, ատոշկի մոտ է, ատոշկի մոտ է։ Տղեք, ինձ հեսա խփելու է։ Իրան պտի խփեմ, դաբլ արի։ Ու տումա խրանիցե լանգելը, վելի մեր ընգերնը, շնավորում ենք իրան։ Ու նայում ենք հաջորդ գոլդը։ Ու էլի մեր մոտ գոլդա, կարդեր աշխարում եկեք փորձեն վեկալ են։ Որտեղ է տղեք, չգիտեմ, աչքի տղեք արդուրեքին։ Արա խեն ինձ խփում, խեն ինձ խփում։ Արա խեք ջանդոմ են ջան դուքի։ Խփեք իրան, խփեք։ Լավ, ուտում ավետիս Մերգելյանը, շնորհավորում ենք իրան։ Ու նայում ենք հաջորդ գոլդը։ Ու էլի գոլդ, էսի երևի մի րոպե չանցավ էլի գրեց, եկեք փորձենք, էս արդեն ես տեղը գիտեմ։ Նայենք, կարենք ինչ-որ մի սիրուն ձևով ասենք։ Այս անգամ պետք է խփեմ արդեն։ Ոնակ իրան, չգիտեմ ովը։ Արդեն գոլդը ունեմ, եկեք փորձենք վերկալ ենք։ Չէ, մինուս չէ, մինուս չէ։ Լավ, վեկալումը Արտուր 05077 է, շնորհավորում ենք իրան ու էլի սպասում ենք հաջորդ գոլդին։ Ու մեր մոտ գոլդա, հետո հնարավոր է ինձ խփեք,
CSGO'nun ne gol takımı? CSGO maçı. Golde var golde. Containment. Bu erkek korsenk ve kalenk golde. Ve kalma Armenakyan beste şnavorun ekiyle. O ne hemen kacak golde. Ապե մեր մոտ նորից գոլ տղեք դերը, տղեք դերը տղեք Սուտեջեն ոչի ընկցել Բորդե ա, տղեք Ու դերը գիտես Չէ Ոնց որ հեն անդեն հապքվը գինամ Հա լավ, ես արդեն տեսա, ես արդեն տեսել եմ Հայ նուպ Եվ ապտեշկեն, վզյալ, հերոս։ Ու վեկալեց վլա 671-964 շնորհավորում ենք իրան ու նայում ենք հաճը։